Արմենուհի Կյուրեղյան. Այսօր հոկտեմբերի 6-ն է, և ես իմ հարցը ուզում եմ ուղղել 1 տարի առաջ 44-օրյա պատերազմի ընթացքում Գերագույն գլխավոր ժամանատարին։ Ուղիղ 1 տարի առաջ դուք որպես Գերագույն գլխավոր ժամանատար ռուսաստանյան RBK հեռուստալիքին տված հարցազրույցում տեղեկատվություն հայտնեցիք Ջաբրայելյան կամ ԼԼԹՓ-ի գործողության մասին։ Մեջբերում. Եթե հաշվի առնենք այն տեղեկատվությունը, որ ստացվում է այսօր վաղ առավոտից, կարող ենք ասել, որ Ղարաբաղցի զորահրամանատարների մտահղացումն իրագործվել է։ Նրանք հարավում մարտավարական քայլեր են ձեռնարկել, միջանցք են թողել և այնտեղ ծուղակի մեջ գցել Ադրբեջանի ռազմական կորպուսը։ Բառացիորեն այս վարքյամներին այդ կորպուսը ստանում է ջախջախի չարվածներ, և ես կարծում եմ, որ սա կլինի ողջ գործողության առանցքային գետը։ Այս պահին իմ տեղեկություններով դրվում է Ղարաբաղյան բանակի վերջնական հաղթանակի իրական հիմքը։ Ես սա ասում եմ, որովհետև Ղարաբաղցի հայ զորահրամանատարները ծրագիր ունեին հետ քաշվել Ջաբրայելի ուղությամբ և այնտեղ ներքաշել ադրբեջանական բանակի մեծ ուժեր։ Երեք երեկոյան նրանք այնտեղ են մտել մեծ, շատ մեծ ուժերով, և այսօր առավոտից նրանք ջախջախի չարված է հասցվում, գործողությունը չափազանց հաջող է ընթանում, մեջբերման ավարտ։ Բայց իրականում այս նույն ռազմական գործողության արդյունքում մենք ունեցանք հարյուրավոր զոհեր։ Գրեցինք նյութատեխնիկական հսկայական կորուստներ, իսկ ադրբեջանա-թուրքական կողմը ստացավ մեծ առավելություն։ Հիմա հարց. Ըստ ձեզ, ով է այս ծանր ողբերգության, այս ողբերգական ծանր հետևանքներով ռազմական գործողության հիմնական պատասխանատուն և մեղավորը։ Դուք որպես Գերագույն գլխավոր հրամանատար, ձեզ մեղավոր ճանաչում եք, թե ոչ։ Հարցս, լրեք, ես հարց եմ ուղղում, պատասխանողը դուք չեք։ Թե սա էլ ես մեղավոր չեմ, ինձ սխալ էին զեկուցել շարքից է։ Չէ, որ դուք էիք այդ ժամանակվա Գերագույն գլխավոր հրամանատարը, ամսի 5-ին դուք Արցախում էիք և չէիք կարող տեղեկացված չլինել այս գործողության մանրամասների մասին։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ Տիկին Կյուրեղյան հարցի համար։ Ես չգիտեմ, որտեղից ձեզ այդ տեղեկատվությունը, որ ես ասել եմ, երբևէ մեղավոր չեմ կամ պատասխանատու չեմ։ Ես այս ամբյոնից տասնյակ անգամ եմ հայտարել, որ ամեն ինչի մեղավորն էլ պատասխանատուն էլ ես եմ։ Այսինքն 100 անգամ եմ ասել, և նախընտրական քարոզարշավում չգիտեմ էլ քանի անգամ պիտի ասեմ։ Ինչ վերաբերում է ձեր նշած դրվագի վերաբերյալ, տրվել են բազմաթիվ պարզաբանումներ, ես էլ եմ տվել պարզաբանումներ, և եթե պետք, այսինքն եթե դրա կարիքը զգում եք, նորից կտամ այդ պարզաբանումը, ես եղել եմ Ստեփանակերտում, և հրավիրել եմ խորհրդակցություն, և լսել եմ մարդկանց կարծիքները, թե ինչ կարող ենք անել իրադրությունը փոխելու վերաբերյալ, հնչել են առաջարկներ, այդ առաջարկները հնչելուց հետո ես խնդրել եմ, հանձնարարել եմ, որպեսզի զինվորականները գնահատեն առաջարկները և կայացնեն որոշում և անեն ռեկոմենդացիա, թե ինչա պետք անել։ Զինվորականները քննարկել են, կայացրել են որոշում և ինձ զեկուցել են կայացրած որոշման ընթացքի մասին։ Այս է կարճ պատմությունը, ավելի երկար այդ պատմության մասին դրա մանրամասներին, ինչպես է սկսվել այդ օպերան, նախ այդ ԼԼԹՓ-ի անունը, որ անդադար տալիս եք, նախ ես ԼԼԹՓ-ի անունը ընդհանրապես ոչ մի անգամ չեմ տվել, ԼԼԹՓ-ի օպերացիա այդպիսի հասկացություն ընդհանրապես չի եղել։ Այդ հետո եմ մտել պրոպագանդիստական նկատառումով, թե իբր ես ասել եմ, այսօր Սարգսյան 2016 թվին ԼԼԹՓ-ն կորցրել է, ինձ համար ունի քաղաքական նշանակություն, գնացեք ԼԼԹՓ-ն վերցրեք, որ քաղաքական այդ հարցը բանը առաջանա, չգիտեմ, դիվիդենդ առ, դա կատարյալ անհետեցություն է, կատարյալ, այդպիսի բան չի եղել, այդպիսի խոսակցություն չի եղել, և չեր էլ կարող լինել։ Մնացածի մասին հարցազրույցներ են տրվել ժամերով։ Այսինքն այսօր դուք այդ հարցը, որ բարձրացնում եք, ես բոլոր մեր են հայրենակիցներին, ում այս հարցի մնացած բոլոր մանրամասները հետաքրքրում է, կարող են հենց հիմա մտնել ինտերնետ,
փնտրել եւ գտնել, ասում եմ, ժամերով հարցազրույցներ, քննարկումներ են եղել։ Դե նույնիսկ ով է փախե, ով է դիտավորյալ կասկածներ կան, որ տարել տանկերը հատուկ գցել բանի ակոսի մեջ, որ գործողությունը հնարավոր չլինի շարունակել, այդ ամեն ինչի մասին ասված է։ Եվ ես կարծում եմ, որ ձեր խմբակցությունում էլ կան մարդիկ, ովքեր դրա մասին տեղեկություններ ունեն։ Եվ այնքան է քննարկվել, էլի դուք նույն գիծը շարունակում եք, ասենք նոր թարմությամբ, նոր հայացքով բարձրացնում եք հարցեր, որոնք 100 անգամ քննարկվել են։ Արձագանք. Պարոն Փաշինյան, դուք ինչպես միշտ հմտորեն հարցը շրջանցում եք եւ վերում եք այն տե համատեքստին, որը ձեզ համար ցանկալի է։ Ես ձեզ չխնդրեցի բացատրել լելեթեփեն ասել, թե ինչ են ասել, ով է ասել, ինչպես դուք ձեզ մեղավոր ճանաչում եք եւ դուք հայտարարեցիք, որ այո, մեղավոր ճանաչում եք։ Համբերեք, հա։ Լրություն դուք մի հանդիմանեք, շարունակեք։ Այո, դուք ձեզ մեղավոր ճանաչում եք, դա ասինքն, և նորից ամրապնդեցիք այն կոնտեքստը, որ ես մեղավոր չեմ, ինձ սխալ են զեկուցել, լավ, ձեզ սխալ էին զեկուցել, դուք մեղավոր էիք, այդքանից հետո հոկտեմբերի 7-ին առաջարկված պատերազմը դադարեցնելու առաջարկը ինչու հերքվեց, ինչու մերժվեց, ով է պատասխան տալու դրանից հետո եկած զոհերի համար, հազարավոր զոհերի համար, և ինչ պատասխան եք տալու այն ծնողներին, որոնց նա աչքերին նայլով պետք է ասե, գիտեք, ես քաղաքը այդ մեծ կամքը չունեցա, դա պատերազմը դադարեցնելու թեկուս ինձ դավաճան անվանելու գնով, միևնույն է այսքանից հետո, միևնույն է ձեզ և դավաճան են անվանում, և կապիտուլյանտ են անվանում։ Ձեզ ավելի մեծ դավաճան ու կապիտուլյանտ են համարում, եթե դուք տեղյակ չեք, ձեզ տեղեկացնեմ, և ընտրությունների արդյունքները դրա մասին են վկայում, և ձեր դավաճան և կապիտուլյանտ լինելու մասին, կարծում եմ, առաջկայում ավելի մանրամասն քննարկումներ կունենանք։ Ես այո, ինձ մեղավոր եմ ճանաչում, այդ թվում բանակը կոռումպացված տարի չազատելու համար 2018 թվականից հետո, այո, շատ մեղավոր եմ ճանաչում։ Այդ ձեր խմբակցության անդամ կա, որ ամբողջ օրը հոկտեմբերի 7-ի մասին է խոսում, անհեթեթ բան էր, հոկտեմբերի 7-ի առաջարկը ընդունվել է, պայմանավորվածությունը ձեռք բերվել է, որի արդյունքով Հայաստանի արտաքին գործերի նախարարը մեկնել է, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հետ ստորագրվել է փաստաթուղթ, հրապարակվել է, որը մեր հանրության կողմից լայնորեն ողջունվել է, ընդունվել է, բայց Ադրբեջանը չի կատարել դա։ Այսինքն այդ ամեն ինչը ես չեմ հասկանում, դուք իրոք չգիտեք, հա, իհարկե այդքան էլ ճիշտ, կարող եք դուք էլ փրշտալի միջայլոց, որպես հաստատու։ Այսինքն դուք այս ամեն ինչից տեղյակ չի, ձեզ թվում է, որ ասենք ձեզ համար իրականություն եք ստեղծել, դուք ասցիք լելեթեփե, լելեթեփե է տենց հասկացություն, դա ձեր մտացածին քարոշչական կներեք արտահայտությանս հնարքներն են, որոնց սնանկությունը ընտրությունների արդյունքներով երևաց, հիմա անընդհատ կրկնեք այդ նույն բաները։ Շնորհակալություն։ Տեղից մի խոսեք,